Գիտեք, ոչ թե այս կատարումների հետ կապված ուզում եմ խոսել, այլ առասարակ մեկ շատ կարևոր գործ ունենք անելու յուրաքանչյուրս։ Յուրաքանչյուրս այսօր մեր հայոց հողի վրա վերածնվելու վերստին, վերաիմաստավորելու մեր կյանքը, մեր կորուստը մեծ առաքելություն ունենք։ Եվ այդ առաքելությունը յուրաքանչյուրիս առավոտվա բացվելով սկսվում է մինչ ավարտը։ Դա կլինի մեր տանը, մեր աշխատավայրում, դա կլինի, չգիտեմ, եռաբլուր այցելելով, որտեղ ուզում է լինի։ Այսինքն յուրաքանչյուրս մեզ համար կարևոր առաքելություն ունենք, առաքելություն, որը որ այսօր Սոնան է որդեգրել ու շարունակություն ունի, առաքելություն, որը որ որդեգրել են մեր ապագա ուսանողները, սաները։ Եվ գիտեք, շատ մի կարևոր հորդոր ունեմ յուրաքանչյուրիս, այն կանանց, այն ընտանիքներին, ովքեր որ կարող են վերածնվել, ովքեր որ կարող են բանիկներ ունենալ, ծնել, սերուն դաջեցնել, խնդրում եմ բոլորիդ, ես իմ կնոջներ եմ ասել, իհարկե մենք ի սկզբանե որոշել ենք, որ 4 ամենապակասը ծնունդ պետք է ունենանք մեր տանը, 2 զավակներ ես ունեմ իմ տանը այսօր, բոլորիդ խնդրում եմ, որպեսզի բեղմնավորվեք, ուղիղ եմ ասում, և երեխաներ ծնեք, դա շատ կարևոր է մեր ազգի համար, ուղիղ վերածնունդ է մեզ պետք, այդ տղաներ տեղը պետք է լույս աշխարհգաների հրաշք, սերունդ, որ մեր գենետիկան է կրում, մեր հայ կոդն է կրում, մենք իրավունք չունենք տկարանալու, կոտրվելու և չվերածնվելու։ Իսկ կորստի համար պարզապես իրենց հիշատակը պետք է վառ պահենք, վառ հիշելով իրենց, սիրելով իրենց, միշտ նրանց անունը տարբեր միջոցառումներում, տարբեր առիթներում, ես համամիտ չեմ մեր իմ կոլեգայի հետ, ես էլ իրավաբան եմ, պատմաբան եմ, որ մենք քիչ հիշենք իրենց, ոչ, մենք պետք է ամենուր հիշենք իրենց, որպեսզի վերածնվենք։ Յուրաքանչյուրիս գործն է սա։ Շնորհակալություն Սոնա քեզ, շնորհավորում եմ նմանատիպ հսկայածավալ մեծ հոգեվիճակ իհարկե իրենից տանող աշխատանքի համար։ Եվ շնորհակալություն խոնարհվում եմ բոլոր մայրերի առաջ, ովքեր որ կործրել են զավակներ, եղբայրներ, հույրեր, բոլորիդ առջև խոնարհվում եմ, ոչ միայն կանանց առաջ, որտեղ բոլորիս կորուստն է սա։ Մենք տղամարդիկս ևս կործրել ենք, չէ՞, մեր տղերքին, մեր ախպերներին, ամենակարևորը չեն կործրել, բոլորիս առաջ խոնարհվում եմ։